prosić, už jsem zpět, ten otázku tady hlavu ve posadu, hlavu jsem se tady A, takže, já bych parám k nás tak nic, tak jo. Nekde ničo vem, jest bánel, jen tady bánel. Rost. Okay, բոլորը ոնց որ թե արդեն տեղում են, հա, տենց կարանք համարենք, եթե ես տեղում համարելա։ Ինձ թվում է աջենդայի հետ բոլորը ծանոթ են, գիտեն ինչի մասին ենք մենք հիմա խոսալու ու կարանք մի անտես հարցելություն կոքի։ Հա։ Okay. Եկեք կարճ մի հատ ներկայանամ, իմ անունը Իշխան է, ես Գինոսի կազմակերպության Երևանյան տարածաշրջանային HR manager-ն եմ, այսինքն regional HR manager for Yerevan region, կոնկրետ, որտեղ մեր մոտ մեծ է կազմակերպությունը։ Շատ չեմ խոսալու կազմակերպության մասին, ավելի շատ խոսալու եմ կոնկրետ topic-ի մասին, եթե ուզում եք կազմակերպության մասին ծանոթանալ, մտեք մեր web-կայքը, այնտեղ ամեն ինչ գրած է, կարծում եմ ամեկ ինչ որ հետաքրքիր մի բան կգտնի իր համար այդտեղ։ Այսօր ուզում եմ ձեր հետ խոսամ մի հատ շատ կարևոր ու շատ արդիական մի topic-ի մասին, որը cultural fit-ն է։ Եվ ուզում եմ մի հատ ձեր բարձրացնել այս մեր քիչ աուդիտորիայում մեր մարդիկ, որոնք երբևիցե գնացել են ինտերվյուի։ Yay, այո, հետո լասմեն տաղանդներ չկան Հայաստանում, ի՞նչ кайֆ է։ Հիմա ուզում եմ, որ ձեր բարձրացնեմ այն մարդիկ, որոնք սենց չերեզներով, բայց լսել եմ, որ իրանք ինչ-որ մի կազմակերպության համար cultural fit չեն։ Չկա տենց մարդ։ Okay. Հա, okay, այն աստղիկը մի 10 հոգու համար ինքը ձեռու ոտ է բարձրացնում։ Հիմա մի հատ խոսանք cultural fit or discrimination, այսինքն իրականում cultural fit-ը արդյոք դա խտրականության ինչ-որ մի տեսակ է, թե իրականում դա ինչ-որ մի արհեստական ինչ-որ մի բան է, որը մտածվել է կազմակերպությունների կողմից, ու դա իրականում լավ բան է, վատ բան է։ Ես ուզում եմ մի հատ անդրադառնանք առասարակ recruitment process-ին, ու կարծում եմ, որ ոչ մեկի համար գաղտնիք չի, որ recruitment-ը ինքը իրանով, իր ամեն մի stage-ում ինքը discrimination-ը, այսինքն ինքը խտրականություն է։ Մենք HR-ներս առաջին խտրականությունը սկսում ենք նրանից, որ նստած մեր HR սենյակներում նստում ենք ու ձեր CV-ներն ենք նայում ու սկզբից սկսում ենք խտրականություններ անել, հա։ Սկզբից մենք նայում ենք ձեր նկարին, վայ նկարը մեծ է, վայ նկարը փոքր է, վայ իսկ ինչի ընդհանրապես նկար կա, այս position-ի համար ճիշտ չի, որ CV-ում նկար լինի։ Հետո մենք ասում ենք ձեր փորձին։ Ահա, փորձը մենք գրել էինք 3 տարի, հիմա այնտեղ գրած է ինքը 2 տարվա փորձ ունի, ինքը չի մտածել ինչ հարևոր դիմել է ու նմանատիպ լիքը հարցեր։ Հետո գնում ենք, իսկ ինչի այս ֆոնտով գրել CV-ն, ոչ թե ուրիշ ֆոնտով գրել։ Այդ մի խտրականությունների մի հատ մեծ sense մի հատ ցիկլ անցնելուց հետո CV-ն կոնկրետ, մենք արդեն գնում ենք արդեն լավ, օքեյ։ Եկեք մի հատ զանգենք այս մարդուն ու մի երկու բառը լսենք, տեսնենք իսինքը ինչ ասում իր մասին, ու տեղը սկսվում է արդեն խտրականությունների մյուս ցիկլը, այսինքն զանգում ես, ոնց խոսած, գրագետ խոսած, անգրագետ խոսած, ժարգոն օգտագործես, չօգտագործես, դրանից հետո գալիս է ինտերվյուն, ինտերվյուին հակնված էր, հակնված չէր առհասարակ, ոնց էր հակնված, չգիտեմ, դուխին շատ ինչ որ sense ինչ որ արտառոց հոտ էր, տպավորվես, չտպավորվես, մի խոսքով։ Ու տենց այդ խտրականությունների ցիկլը շարունակվում է, բայց հիմա մի հատ հասկանանք, իսկ ինչի է դա տենց շարունակվում, հա։ Բոլորը մտածում են, որ hiring-ի կամ recruitment-ի գեր նպատակը դա ընտրել ճիշտ մարդուն։ Ժողովուրդ, ես ուզում եմ ասել, որ հա, օքեյ, կա տենց բան, այսինքն մենք ուզում ենք ճիշտ մարդկանց բերենք ճիշտ գործ անելու համար ու լավ մարդկանց ենք ուզում բերենք։ Բայց
Մյուս գերնպատակը ամբողջ recruitment process-ի այն է, որ չբերենք սխալ մարդկանց, չբերենք վատ մարդկանց, հա? Չբերենք մարդկանց, որոնք փչացնելու են մեր այսպես կոչված culture-ը։ Բայց արդյոք է ճիշտ է։ Գնանք առաջ։ Ինչ է առասարակ այս culture-ը, սենց էլի խոսում են culture, culture, կան իդեաներ առասարակ աուդիտորիայից, ես հենց մենախոսություն չեմ ուզում էլի անեմ, ուզում եմ մի հատ ձեզ էլ լսեմ, ի՞նչ է culture-ը, ով կարա ասի, չգիտեմ, բարձրաձայն, պարտադրիչի միկրոֆոնով ասեք։ Բայց բարձր ասեք, որ լսվի, թե չէ, իմաց չի ունենա։ Ընկերության, չէ, ընկերության։ Օքեյ, ներքին կանոններ, ուրիշ, ընդհանուր արժեքներ, ուրիշ։ Արմեն էս ակադեմիական լրի բաները կասի։ Օքեյ, լավ, ես քանի որ շատ լիմիտի ժամանակ ունեմ, անցնեմ առաջ։ Ընդհանուր առմամբ culture-ը, մշակույթ կոչվածը, ինքը երեք սենց կետերի վրա է հիմնվում, դրանք այո, արժեքներն են, դրանք այն սովորույթներն են, այն տրադիցիաներն են, որոնք գործում են կան մեր կազմակերպությունում եւ առասարակ նաեւ հասարակությունում էլ, եւ communication-ը, այսինքն ո՞նց ենք մենք իրար հետ շփվում առասարակ կազմակերպության ներսում։ Ես իրավունք են ինձ տվել, որ ես մի քիչ խոսամ գինոսի մասին, so ուզում եմ ասեմ, որ ես փակագծում ամեն ինչ, ինչ որ նշված է, սա գինոսին ա վերաբերում, այսինքն գինոսի համար, օրինակի համար մեր արժեքներից են մեր հաճախորդները, մեր արժեքներից են անպայման աճը եւ զարգացումը, որպես այդպիսին, եւ լինել բաց։ Մեր տրադիցիաներից ու հեբիտներից են, ժողովուրդ ջան, մեր առավոտվա այդ 9-ից 9:20 breakfast անելը ու network անելը, որը ամբողջությամբ օրինականացված է, ամբողջությամբ լեգալ է ու դա ոչ մի ձև թաքուն չի արվում։ Եվ communication-ը մեր մոտ դրած frank եւ direct, հա, ինչքան որ հնարավոր է ամիջական լինել իրար հետ, այսինքն դու անջատեցին ինձ, հա, չէ, լավ։ Դուք կամ պարոն տիկին տես նմանատիպ հարաբերություններ չկա մեր մոտ communication style-ն ա վերաբերում։ Եվ այման, չէ, օքեյ, հա։ Եվ առհասարակ culture-ը այդ անգլերեն ասած the way can, չէ, դուք ինչ չեք անջատում, չէ, ուղղակի տես ստացվում, օքեյ։ Հա, culture-ը առասարակ the way we do, այսինքն ո՞նց ենք մենք առասարակ ամեն ինչ անում, ինչ ձևով ենք մենք անում բիզնեսը մեր կազմակերպության ներսում։ Անցնենք էլի առաջ, սա, հա, սա ի՞նչ է, չէ՞, ուսում եմ, այստեղ 18-ից ցածր ժողովուրդ չկա, ուրեմն Սիլիկոն Վալեյում կա մի հատ կազմակերպություն, որտեղ իրանց culture-ի մի մասն է մտնում, որ մարդիկ գործի գան այս վիճակով։ Тоест, այս իրանց ինչ որ մի հատ culture-ի ինչ որ մի մասը։ Ես ժամանակ չկա, բայց ուղղակի ձեր համար ոնց որ ասեմ, տնային աշխատանքին մամի բան կարակ իմանակ, իսկ ինչ արժեքներ են առհասարակ իրան կիսում եւ ինչի մասն են մտածում եւ որոնք են այնտեղի tradition-ները եւ առհասարակ որոնք են այնտեղ communication ձևերը, հա, ոնց են մարդիկ իրար մեջ հաղորդակցում նման կազմակերպությունում։ Cultural fit-ը մենք շատ հաճախ խառնում ենք այն նրա հետ, որ այս մարդը մեր նման չի, հա, նորից հարց, ինչքանով ճիշտ է նման մարդկանց հայր անել, հա, նույն Ստիվ Ջոբսնա կարծեմ ասել, որ միշտ պետք է հայր անել ավելի խելացի մարդկանց, քան թե դու ես, բայց արի ուտես, որ մեր այս իրականության մեջ շատ հաճախ եմ ինքս զբաղվել նրա հետ, որ մեր HR-ները, մեր hiring manager-ները հայր են անում մարդկանց, որոնք իրանց նման են, այսինքն եթե ինքը իմ նման չի հակնվում, եթե ինքը իմ նման չի խոսում, եթե ինքը չի լսում այն երաշտությունը, որը ես եմ լսում, ուրեմն ինքը վատն է, պետք չի իրան ընտրել, չենք ընտրում իրան, որտեվ ինքը ռաբիզ է, որտեվ ինքը ջակի ջուկի է եւ այլն եւ այլն, նմանատիպ ինչ որ հասկացություններով ենք մենք սկսել, հասկացությունների վրա ենք սկսել հիմնվել, որը ընդհանրապես ամբողջությամբ հակասում է recruitment-ի եւ hiring-ի փիլիսոփայությանը։ Մենք ընտրում ենք մարդկանց ոչ թե նրա համար, թե ինչ, ոչ թե նրա համար, որ իրանք մեզ նման են կամ նման չեն, այլ
Մենք ընտրում ենք մարդկանց առաջնահերթ, արդյոք իրանք կարող են այդ գործը անել, արդյոք իրանք մասնագետն են իրանց գործի։ Եվ եթե մենք հիմնվենք մնացած այն ամեն ինչի վրա, ինչ որ ես եմ ասում, մենք շատ մեծ մտավախություն ունենք, որ մենք կկորցնենք իրական թելենտների, իրական տաղանների։ Ես ուզում եմ օրինակ բերեմ, recruitment ենք անում հիմա engineering director-ի, hiring manager-ը ինչ որ մասով Կարապետնա Գյումջի Բաշան career fair-ից արդեն իրան դիևից անցածակ, մեր կարկառուն դեմքերից է գինոսի, եւ ու որպես HR ներկայացուցիչ ես եմ հանդես գալիս։ Ու հիմա պատկերացնենք մի բա, որ մենք հայեր ենք անում բոլորին, ես ու Կարապետը մեր նման մարդկանց, շուտով գինոսիում այսպես մի հատ պատկեր կստեղծվի, ասես բոլորը իշխաններ ու կարապետներ կլինեն։ Լավ է, կարող է լավ է, կարող է եւ վատ է, հա լավ է, միգուցե լավ է, որտեվ լավն են, երկուսն էլ կարող է լավն են, բայց արդյոք սա չսահմանափակեց այն, որ մենք չգտանք նոր տաղանդ, նոր մասնագետ, նոր հարցի լուծում։ Անդրադարձանք այս հարցին, որ այո, cultural fit-ի հետևից ընկնելը եւ իրան սխալ ինտերպրետացիա տալը կարա բերի է նրան, որ մենք կարող ենք կորցնել իրական թերընտներին։ Ինչ է պետք անել, որպեսզի շատ չընկնել ծայրահեղությունից ծայրահեղություն, հա։ Առաջնահերթ, երբ որ դուք ներգրաված եք լինում recruitment-ի մեջ, այական չի ինչ ձև, պարտադիր չի լինել professional HR, որ ներգրաված ընել hiring process-ի մեջ ընդհանրապես։ Բայց առաջնահերթ ես խորհուրդ եմ տալիս բոլորին, որ կոտրեք ձեր կարծրատիպերը։ Կոտրեք ձեր կարծրատիպերը մարդկանց հագնվածքի մասին։ Կոտրեք կարծրատիպերը մարդկանց երաշտական ճաշակների մասին։ Կոտրեք ձեր կարծրատիպերը մարդկանց սեռական պատկանելիության, գույնի եւ մնացած ամեն կարծրատիպերը։ Հիմա մի հատ ասենց, եկեք կարծրատիպերի կոտրման մի հատ լավ exercise անենք։ Ինչ ենք մենք տեսնում աչ նկարի վրա։ Ո՞վ կասեն։ Թզբեղ, հայկական թզբեղ։ Հիմա հարց, քանիսը ձեզանից կշարունակեին selection process-ը այն մարդու հետ, ով որ թզբեխով գար։ Ահա, աստորեն դալիճի մոտավորապես 20%-ն էլ չի, երևի մի 5%-ը, որ կշարունակեր։ Դե ընդհանուր տոկոսային եմ ասում, Ժողովուրդ ջան։ Քանիսը կշարունակեր selection process-ը այն մարդու հետ, ով որ գար ժամանակակից spinner-ով 2900 դրամ Facebook-ում գցածա։ Այո, այո։ Հիմա եկեք մի հատ հասկանանք։ Ինչն է տարբերությունը թզբեխի ու spinner-ի։ Թզբեխը չի ֆռում, վաո։ Իրանց գեր նպատակը ինչու՞մ է։ Հա, նաև ֆրսնողից է։ Ժողովուրդ խորացեք մի հատ իդեայի մեջ։ Իրա գեր նպատակը երկու այս իրերի, հա, աքսեսուարների զբաղեցնել ձեր ձեռքերը, հա։ Ժամանակակից ուղակի, քանի որ IT-ն շատ է զարգացել եւ մարդիկ շատ մտածբաղ են դարձել, իրանց մոտ խնդիրա կոնկրետ իրանց ձեռքերը զբաղացնելու։ Շատերը իրանց թրաշն են փոկում, ոնց որ հիմա շատերը մազերի հետ են խաղում, եւ դրա համար առաջացել են նմանատիպ բաներ, բայց Հայաստանում շատ շուտվանից կար թզբեխ, ու մարդիկ զբաղացնում են իրանց ձեռները, գիտեին ինչով։ Ինչն է տարբերությունը սպիների ու թզբեխի։ Ոչ մի տարբերություն չկա, ժողովուրդ։ Հետո հարցերին ժամանակ ունենանք։ Ինչն է տարբերությունը։ Ես գտնում եմ, որ տարբերություն չկա ընդհանրապես այս երկու աքսեսուարների, եւ չի կարելի սրա վրա հիմնվելով շարունակել մարդուն լսել կամ չլսել։ Նույնպես ես համոզված եմ, որ տարբերություն չկա, թե ինչ երաշխություն ենք մենք լսում, հա։ Այսինքն, օքեյ, ինչ տարբերություն ծրագրավորողը սպիտակցի Հայկոյա լսում, թե Բիոնսեա լսում։ Եթե ինքը լավ ծրագրավորող է, եթե ինքը եկելա ծրագրման ինտերվյու ու ինքը չգիտի ՕՊ, ինքը չգիտի ինկապսուլյացիան ինչ է, ի՞նչ տարբերություն ինքը ինչ երաշխություն է լսում արդեն։ Տարբերություն չկա, չէ՞։ Բայց ի՞նչ տարբերություն կա, եթե ինքը գիտի լավ ՕՊ ու այդ ժամանակ դու սկսում ես արդեն հիմնվել նրա վրա, թե ինքը սպիտակցի Հայկոյա լսում, թե Բիոնսեա լսում։ Ինչքանով է դա արդար այդ մարդու հանդեպ անել։
ցանկացած recruitment process անելուց առաջ ես ուղղակի ուզում եմ, որ դուք այդ ձեր դիմացի մարդուն մտածեք, որ ոչ միայն դուք եք իրան խտրականության ենթարկում, ինքն էլ ձեզ է կարալու խտրականության ենթարկի, ու մարդուն իր որակների, մասնագիտական որակներին առաջինը նայեք, որտեվ մանավանդ եթե դուք HR ոլորտից եք, դուք պետքա լինեք բիզնեսի շահերի ներկայացուցիչը, ամենաառաջինը։ Իսկ բիզնեսի շահը ասում է, որ բեր ինձ լավ մարդ, տաղանդավոր մարդ, որը բարձր որակով կանի իմ գործը, եւ որը բնականաբար եկամուտ կբերի իմ բիզնեսին։ Լուծում կա այդուհանդերձ, որ այդուհանդերձ մենք բոլորս էլ մեր կազմակերպություններում ունենք ինչ որ մի մշակույթ, եւ մենք ուզում ենք, որ մարդկանց բերենք, որոնք կկարողանան ինտեգրվել այդ մշակույթի մեջ, մտնել այդ մշակույթի մեջ ու չլինել դրանից զատ, հա, այսինքն չլինել մերժված։ Մենք ուզում ենք, որ այդ integration-ը մարդու լինի շատ սահուն։ Ինչա պետք դրա համար անել։ Բախտիս, սենց մեծ հաջողությամբ ես ինձ բախտավիճակվել, որ ես աշխատել եմ երկու ամենահզոր մշակույթ ունեցող կազմակերպություններից մեկում, չեմ առանց անուններ տալու, եւ ես տեսել եմ ռեալ, թե ոնց են մարդիկ, որոնք ձեր ասած ռաբիս, քարթու, այս մյուզիկ լսող, այն մյուզիկ լսող եւ այլն, իրանք եկել են ու ոնց են իրանք իրանք գործը արել ու ոնց են իրանք փոխել։ Գիտեք ինչ է արդյունք աղել։ Եղել է նրա արդյունքը, որ այդ կազմակերպությունները ունեցել են ուժեղ, շատ ուժեղ մշակույթ, ու իրանք վստահ են եղել իրանք մշակույթի վրա, ու բերել են մարդուն մասնագիտական որակների համար։ Դրա համար ես ուղղակի, եթե հնարավորություն է մեսիջ տալու առասարակ սենց մի քիչ բազմությանը, ես ասում եմ, որ խնդրեք ձեր կազմակերպություններին, եղեք ձեր կազմակերպություններում են մարդիկ, որոնք կկերտեն ուժեղ մշակույթ, որտեղ մարդը կգա, կմտնի եւ ինքը կսկսի արդեն փոփոխվել, բայց մի դարձեք, դա հիմնական criteria։ Եվ վերջին հաշվով, ոնց որ արդեն մարդ, որը ինքն էլ է տեխնացու, ինքն էլ է գնում ինտերվյուների, գնացել է ավելի ճիշտ, էլ չի գնում, եւ ինքն էլ է մասնակցում այդ ամբողջ process-ին արդեն ոչ որպես HR տեսանկյունից, այլ որպես տեխնացու, ես միայն մի բան կխնդրեմ ու կասեմ, գոնը առնվազն են մարդկանց կտրվածքով, որոնք երբևիցե կգան գինոսի հարցազրույցի, եղեք ինձ ոնց որ դուք կաք, եղեք ձեր ամենա բնական տեսքով, ինձ չէ ոնց որ Սիլիկոն Վալեի են ժողովուրդը, մի բայց ավելի շատ մի թաքցրեք ձեր ոչ մի նախասիրություն, թե երաշխության տեսանկյունից, հակնվեք ինձ ոնց որ դուք եք ուզում հակնվեք ու գաք ինտերվյուի, եւ ուղղակի եղեք ինձ ոնց որ դուք գաք, մի թողեք, որ ինչ որ մեկը ձեզ discriminate անի, մի թողեք, որ ձեզ ենթարկեն խտրականությունների, որտեվ դուք ոչ մեկը, եւ ես էլ ձեր շարքում արժանի չենք դրա, մենք արժանի ենք, որ մեզ ընդունեն ինձ ոնց որ մենք կանք ու մենք աշխատենք մեր համար տալով ցույց տալով արդյունքներ, այլ ոչ թե ցույց տալով մեր հակուկապը կամ մնացած այն ամեն ինչը, որը հիմա շատ թյուր ուղակի մարդիկ խառնել են cultural fitness-ի հետ։ Fitness-ի, հա։ Այսքանն էի ուզում ասեի, ձեզ շատ շնորհակալություն լսելու համար։ Հիմա Okay, հիմա ոնց որ դես լավ հաստրեցի, տենց շատ լավ դաժա։ Հիմա մեծ սիրով կլսեմ ձեր հարցերին, եթե ինչ որ հարցեր ունեք։ Հա, Արմենը ընդդեղից տենց։ Ողջույն։ Լսում ահա, միացրած եմ։ Ուղղակի մի բան ասեմ, ոնց որ պաշտպան էլի, այն recruitment process-ի մեջ, որ լինելով հանդերձ,
Ուղղակի մի հատ շատ կարևոր բան կա, հենց recruiter-ն էլ ինքը սոցիալական ինչ որ հատվածի հա սոցիալական բջիջի մի մասնիկն է, ու ինքն էլ ունի կարծրատիպեր, ու ի տարբերություն այն spinner-ին, որ ինչ էր spinner-ը, ինչ էր, որ ինքը ֆռում է, ուղղակի մեզ մոտ թզբեհը ունի մշակութային կոնտեքստ, հա։ Այսինքն ես իհարկե հավատում եմ մարկային ներուժին, ինտելեկտին, այն ամեն ինչ որ կայրա ներսում, որ կազմակերպություն, եթե լավ կորպորատիվ մշակույթ ու արժեքն է ունենում, հնարավոր է փոխել, բայց դու բացառապես չես կարող մաքրված չլինել, այսինքն այն կոնտեքստից, եթե դու ապրում ես Հայաստանում ու գիտես թզբեհի պատմությունը եւ ովքեր են բռնում իրականում, դա շատ ներ իմպակտ հանունում քո ընկալումների վրա, այնպես որ այն մարդիկ, ովքեր ձեր չբարձրացեցին, այդքան էլ պատման չի, ուղղակի կարելի է աշխատել, բայց հաստատ եմ ասում, իսկապես թզբեհ բռնող մարդը պատկանում է որևիցե մշակույթի, բայց դա բացարձակ կապ չունի իր հմտությունների հետ, եւ հմտությունների մասին չեմ խոսում, ու տվյալ պահին կարող է հենց այդ կազմակերպությունը այդ հմտություններով մարդ պետք լինի, բայց ոչ այդ մշակույթային պատկանելության, բայց որտեղ մշակույթ փոխելն է լա ռեսուրս, ինքը չընտրի տվյալ մարդուն թզբեհ բռնողին, այնպես որ դա բոլորը ընտրություններ են, ես գոնե այդպես եմ կարծում։ Okay, իրականում մենք կարծում ենք, որ այստեղ հակասություն չունենք քո հետ, որովհետև նույն բանն ենք ասում, հա։ Ես իմ ասածը նրանում է, որ մի նայր թզբեխին առաջինը, նայր մարդը ինչ է խոսում, քեզ ինչ է ասում, ու մյուս կողմից այդ արդեն քո կազմակերպության ընտրությունն է, ինչքան ռեսուրս ես դու ուզում ծախսես նրա վրա, թե փոխես այդ մարդուն կամ չփոխես կամ ադապտացնես քո մշակույթին, բայց եթե նորից վերադառնում ենք իմ նախավերջին սլայդին, եթե քո մշակույթը իրոք ուժեղ է, ես կազմակերպություն եմ աշխատել, որի մշակույթի մի մասն էր, որ պետքա պարեիր, այսինքն գրուպավո ինչ որ sense parer էր, ու ամեն մի session-ից հետո դու պետքա parer-ir։ Առաջին անգամ ես քաշում եմ, երկրորդ անգամ ես արդեն parum եմ, երրորդ անգամ ես բոլորին եի կանչում, որ իրանք parer-ին։ Այդտենց մշակույթի մասին եմ ես խոսում։ Այդ դրա մասին եմ խոսքը գնում։ Դրա համար ընդհանուր հակասություններ չեմ տեսնում ընդհանրապես քո եւ իմ ասածի մեջ։ Այո։ Ուրեմն թզբեհ պահողներին ես որևէ կերպ չեմ վիրավորել եւ չեմ մեղադրում, թե ինչու են թզբեհ պահում, դրա մասին չի խոսքը, բայց գոնե թզբեհ պահող մարդկանց այն հատվածը, որոնք ապրում են երրորդ մասում կամ Յոնջլախում, որտեղ ես եմ ապրում, մի քիչ մեր հարևանների կողմից դասակարգված են եւ ես էլ երևի այդ մշակույթի մեջ եմ ապրում, բայց ես բացառապես չեմ ասում իրանք վատ մարդիկ են կամ լավ մարդիկ են, ուղղակի այո, թզբեհը ունի կոնտեքստ, ոնց որ եւ ճղաչ ջինսը, ոնց որ եւ վառ գույնած գույնի ներկած մազերը, ոնց որ եւ տարազը, ոնց որ եւ նարդին եւ ամեն ինչը, այնպես որ ես որևէ կերպ չեմ դասակարգում, իմ մտերիմ ընկերներն են թզբեհ պահում, այնպես որ դրա մասին չի խոսքը եւ ներերեցություն, եթե վիրավորել եմ։ Լավ հարց է, իրականում, հա, շատ լավ հարց է, ու ես արագ ուղղակի արձագանք եմ։ Կարծում եմ, նայեք, ոնց ենք մենք գինոսիում ես հարցը լուծում, մենք ուղղակի ինտերվյուները անպայման անում ենք, hiring manager HR ֆորմուլա է, որը կարծում եմ, որ բոլորն են այդպես երևի թե անում, այսինքն անպայման ներկայ է գտնում եւ HR-ը եւ hiring manager-ը։ Եթե դու այդ որոշումը թողում ես մի հոգու, դու կյանքում չես մանավանդ hiring manager-ը ուրա, դու կյանքում չես կարող երաշխավորես, որ ինքը սուբյեկտիվ չի գտնվի ու չի սկսի դնել այդ ամեն ինչի մեջ իր մշակույթը, իր կարծատիպերը եւ մնացած ամեն ինչը, բայց իսկ մյուս կողմից էլ դու որպես HR մասնագետ պետքա լինես իրոք մասնագետ, իսկ այդ նշանակում է, որ դու առաջնահերթ պետքա քո կարծատիպերը դնես մի կողմ։ Եվ մյուս կողմից ժողովուրդ եկեք, քանի HR կա հիմա այստեղ սենյակում, բացի Okay, հա, կան։ Եկեք անկեղծ խոսանք, հա, հենց ասենց publicly անկեղծ խոսանք։
Այս մեջ ծրագրավորողների մանավան շրջանում, ասենք այս ծրագրավորողների դիֆիցիտ դարում, մի հատ էլ ընկնել կարծրատիպերի հետևից, սենս չի նենց հա եւ այլն, ծախսեք ձեր ռեսուրսը ձեր մշակույթը ուժեղացնելու վրա, այդ անիմաստ ռեսուրս եք պատմում, իրոք, ծախսեք ձեր ռեսուրսը նրա վրա, որ ձեր մշակույթը լինի լավը, ուժեղ ու ինքը կարողանա փոխի մարդուն կամ դարձնի իրենց, ոնց որ դուք ուզում եք, եթե դա է ձեր գեր նպատակը, օքե։ Այլ հարցեր կան, ժողովուրդ։ Չէ, ոնց որ թե, շատ շնորհակալություն ձեզ լսելու համար ու կտեսնվենք դեռ, հաջողություն։